ձեզ իմ հայ կանայք, տիկնայք եւ հայ օրիորդ երիտասարդ աղջիկներ։ Այսօրվա իմ վլոգը, փոքրիկ վիդեոն, ինչու եմ տեղադրում, որովհետև բոլորդ արդեն ինձ ճանաչում եք, հնարավոր ինչափ, բոլորը գիտեք, որ ես աշխատում եմ ֆրանսիական մոդայի տան համար, եւ իմ հավաքածուն տեսել եք, ցուցադրում եմ երբեմն, բավականին մեծ որակով բրենդ է, բայց այսօր դրա մասին չի խոսքս։ Այսօր ես ստացա մի հրաշալի նվեր իմ ընկերուհուց, Օֆելիայից, շատ շնորհակալ եմ։ Երևան էի եկել անցյալ տարի եւ ես գնացի մի հրաշալի խանութ, բուտիկ, որ ինտերնետով տեսել էի արդեն Ֆրանսիայից, եւ որոշեցի մտնել մի հատ տեսնեմ, ձեռք տամ, որովհետեւ ես սիրում եմ ձեռք տալ եւ կարից արդեն տեսնում եմ որակը եւ այլն եւ այլն։ Չմանրացնենք, որովհետեւ շատ ժամանակ չկա։ Ինչու եմ ես անդրադառնում այս հարցին։ Ես գիտեմ, որ շատ օտար երկրի հայեր ինձ դիտում են եւ շատ օտար երկրի հայեր գալիս են Երևան եւ գնում են հագուստներ, զգեստներ այն տարրերով մեր հայկական։ Սիրելիներս, սա ռեկլամ չի, ամենայն ազնվությամբ։ Ես ընդհանրապես ռեկլամ չեմ անում։ Միակ բանը, որ ես ցույց եմ տալի եւ ասում եմ բրենդի անունը, դա եղել է իմ ֆիրման, իմ բրենդը ֆրանսիական։ Հիմա ես ձեզ ինչ եմ ասում։ Մեր հայկական բրենդը հրաշալի որակով եւ կարող եմ ձեզ ասել 150%-ով արտակարգ բաշկի վրա բացարձակապես չենք զգում, որ ինչ որ մի կտոր է կպած։ Այն տպավորությունն է, որ մենք հագել ենք, մեր երկրորդ բաշկն է։ Ուրեմն սա ես խոսում եմ մի բրենդի մասին, ուղղակի ձեզ օգնելու համար։ Նրանք, ովքեր կցանկանան հագնել մեր հայկական բրենդը, հայկական ֆիրման, հայկական կարը, դուք կարող եք գնալ այս բուտիկը, Սիր Քոչար եւ Խանջյանի վրա, եթե չեմ սխալվում, եւ գնեք այն։ Սիրելիներս, իհարկե մեծ ռազմերներ չեն անում։ Ես ուղղակի ցանկանում եմ, որ մենք աշխատացնենք մեր հայկական բրենդները, եթե գտնվում ենք Հայաստանում։ Գիտեմ, որ մատչելի չէ այդքան, գիտեմ, որ մարդիկ, ամեն մարդ գնում է իր գրպանի համեմատ, բայց նրանք, ովքեր բնակվում են արտասահմանում, գիտեմ, որ բոլորդ էլ ունեք այդ հնարավորությունը։ Մենք գնում ենք վերնիսաժ, գնում ենք տարբեր հետաքրքիր բաներ, ես էլ եմ գնում, բայց ինչը վերաբերվում է աշխատացնել մեր հայկական բրենդներին, ես դրան կողմ եմ։ Եվ այսօրվա իմ խնդրանքն է մեր հայ ժողովրդին, որ գնենք մեր հայկական բրենդները եւ աշխատացնենք մեր հայ ժողովրդին։ Դե ինչ, սիրելիներս, բարի դիտում, համբուրում եմ ձեզ եւ ձեզ շատ-շատ սիրում։